Գեորգյան ճեմարանը այսօր էլ գործում է եւ ունի բարձրագույն ուսումնական հաստատության աստվածաբանական համալսարանի կարգավիճակ եւ շարունակում է տալ շրջանավարտներ, հայ հոգեւորականներ, ովքեր հմուտ են բնականաբար երաժշտական արվեստի հոգեւոր երաժշտության, մասնավորապես հոգեւոր երաժշտության ասպարեզում, եւ Կոմիտաս վարդապետը իհարկե պետք է դառնա հոգեւոր երաժշտության լավագույն մշակողներից եւ իհարկե նաեւ ստեղծագործողներից մեկը։ Կարևոր է նշել, որ վերջին տարում, ուսումնառության վերջին տարում դասավանդել է նաեւ հայ երաժշտական արվեստի նշանավոր գործիչներից Քրիստափոր Կարամուրզան։ Այնուհետև նա երբ շարունակել է իր գործունեությունը, օրինակ Թիֆլիսում ուսումնառություն, իր հմտությունները այս ասպարեզում փորձել է խորացնել, նրան դասավանդել է տվյալ ժամանակաշրջանում պատարագի հատկապես գրության հարցում լավագույնս աշխատող, լավագույնս մշակող Մակար Եկմալյանը։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։